Եվրասիական տնտեսական տարածքում գազի միասնական շուկայի համար պայմանների ստեղծումը կառույցի անդամ երկրների ղեկավարների աշխատանքի առաջնահերթություններից է։ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի հերթական նիստին ևս մեկ անգամ հայտարարեց Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը։ Անհրաժեշտ ենք համարում, որպեսզի միջազգային պայմանագրի շրջանակում համաձայնեցվեն ոչ միայն միության ընդհանուր գազի շուկայում գնագոյացման և սակագների ձևավորման մոտեցումները, այլև սահմանվեն երրորդ երկրներից ներքին սպառման համար գազի փոխադրման սակագները, թափանցիկության և ոչխտրական մոտեցման հիման վրա։ Գազի միասնական շուկա ունենալն ամրագրված է ԵԱՏՄ մինչև 2025 թվականի զարգացման ռազմավարության ծրագրում, ինչը ենթադրում է անդամ երկրների համար ոչխտրական մոտեցում, գազի փոխադրման և տարածման միասնական սակագնի սահմանում։ Տնտեսական միությունը ինքնին նշանակում է միասնական շուկաներ։ Եթե խոսում ենք անհրաժեշտության մասին և մասնարարպես մեր տիպի երկիր ասած էներգակիր ներկրող երկրների համար, իհարկե սա անհրաժեշտություն է և լրացիչ միջոց, լծակ կարող է հանդիսանա տնտեսական զարգացման համար։ Ազգային ժողովի իմ քայլի խմբակցության պատգամավոր Արտակ Մանոկյանն էլ կարևոր է համարում Հայաստանի իշխանությունների կողմից խնդրի բարձրացումը, քանի որ բոլոր փաստաթղթերով ամրագրված է, որ մինչև 2025 թվականը պետք է ծրագիրը կյանքի կոչվի։ Մանոկյանի գնահատմամբ խնդրին ուշադրության կենտրոնում պահելը հնարավորություն կտա նվազեցնել ԵԱՏՄ անդամ երկրների միջև տարաձայնությունները։ Գաղտնիք չի, որ մենք սանով դեռևս այնուհանդերձ բելարուսական և ռուսական հատկապես ընկերությունը հավելյալ մրցակցային առավելություններ ունեն, այսինքն նույն միասնական շուկայում լինելով պայմանական Բելարուսը շատ ավելի արտոնյալ սակագներով է էլեկտրաէներգիա գազ ձեռբերում, քան Հայաստանի Հանրապետությունը, ինչը նաև ազդում է այդ ապրանքների մրցունակության վրա։ Հետևաբար մենք սրա մասին մշտապես պետք է խոսենք, և որքան այս տնտեսական բաղադրիչը լինի, այնքան այստեղ ոչ թե կարևոր կլինի ամեն երկրի շահը, այլ երկրների միասնական համագործակցային շահը։ Տնտեսագետների կարծիքով այս պահին ԵԱՏՄ-ում անհավասար տնտեսական պայմաններ են, բայց ներկայումս տեսնում են պատշաճ հենք ծրագրի իրականացման համար։ Ռուսաստանի Դաշնությունում նույն գազի գները լայն սպառման խավի համար թանկացել է, բայց այստեղ որևէ փոփոխություն չկա։ Սա մոտեցնում է այս ուղղությամբ քայլերը, և կարծում եմ կարևոր է, որ մենք սրա մասին խոսենք։ Ճանապարհը, որ մենք պետք է անցնենք, հակառակ դեպքում անկեղծ ասած այս տնտեսական միությունը կմնա քաղաքական գիծ։ ԵԱՏՄ տարածքում գազի միասնական շուկա ունենալու հարցը մի քանի անգամ բարձրացրել է նաև Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, սակայն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի պատասխանը նույնն է եղել. կլինի միայն ԵԱՏՄ անդամ երկրների խորը ինտեգրման դեպքում։ Անի Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Հովհաննես Քյոսյան, Լուրեր։